Մենք մեր ժողովրդին այդ մեսիջը շատ հստակ տալիս ենք, որ պատերազմը եղել է Նիկոլ Փաշինյանի օրոք։ Նա մնա էլի հնարավոր է պատերազմ լինի։ Պատերազմ չի լինելու, որովհետև Հայաստանը երբեք պատերազմ հրահրող կողմը երբեք չի եղել։ Մեր ամբողջ պատմության ընթացքում Հայաստանը նախաձեռնող չի եղել պատերազմի։ Պատերազմ մենք երբևէ չենք ուզեցել, բայց եթե Աստված մի արասցե, հանկարծ որևէ էսկալացիա լինի, մեզ պետք է մի ղեկավար, ով գիտի ինչ է անելու, ով հասկանում է ոնց պետք է մարտը վարի, ոնց պետք է դիվանագիտական ճակատում բանակցություններ վարի։ Այդ դա է իրողությունը։ Ու հերիք է, որ մեր ժողովրդին սպառնան պատերազմով, իշխանափոխությունից հետո լինելու է շատ խաղաղ եւ լինելու է շատ անվտանգ։ Ընտրությունները ճակատագրական են լինելու եւ հենց այդ առումով է, որ ես ուզում եմ խնդրել իմ համաքաղաքացիներին անպայման մասնակցել ընտրություններին։ Ձեր վճռորոշ ձայնով մենք պետք է ապահովենք մեր երկրի կայուն ապագան։ Եթե ոչ Կապանցին, ապա ով պետք է որոշի, որ մենք պետք է լինենք ավելի անվտանգ, ավելի մրցունակ, ավելի լավ կրթությամբ, ավելի լավ առողջապահությամբ։ Եվ ես վստահ եմ, որ կապանցիները իրենց բնորոշ խոհեմ որոշումն են կայացնելու։